Վանաձորի պետական համալսարանում բացվեց քաղաքացիական կրթության կենտրոն։ Այստեղ երիտասարդները ոչ միայն կզարգացնեն գիտելիքներն ու կարողությունները, այլև կձևավորվեն որպես քաղաքացի, ներգրավվելով որոշումների կայացման գործընթացում։ Բուհը վերջին տարիներին բավականին ակտիվ հենց իր գործունեությունը ծավալում է, որ ուսանողը ընկալի ոչ միայն դասընթացների մասնակցությունը, այլ արտալսարանային մասնակցություն։ Մեր նախագծի իրացման արդյունքում շարունակ կլինեն ոչ միայն Վանաձորի պետական համալսարանի ուսանողները, այլ ընդհանրապես, եւ դրանովից Վանաձորի պետական համալսարանը կշարունակի ստեղծել տարածաշրջանային կրթական գիտելիքի կենտրոն, որը պետք է նպաստի բոլորիս ընդհանուր զարգացմանը։ Նախագիծը գրելիս մենք առաջնորդվել ենք Հորդանանի փորձով, Կոսովոյի փորձով, արդյունքները վկայում են, որ իսկապես, հա, երեխաները, երիտասարդները դառնում ավելի ինքնավստահ, դառնում ավելի գործունակ եւ կարողանում են փոքր խմբեր ձևավորել ու դառնալ համայնքի այն վստահելի կարևոր օջախը, որ ինչ-որ հարցեր է բարձրաձայնում, որը փորձում է գնալ իր թիմի հետ համագործակցել, որը իր բուհում նոր որակ, նոր որակի պահանջատերն է դառնում։ Նորաբաց կենտրոնում կրթությունը կզուգորդվի գործնական աշխատանքով։ Այստեղ փորձելու են բարձրացնել երիտասարդների քաղաքական եւ սոցիալական իրազեկվածության մակարդակը, նրանց դարձնելով ավելի ինքնավար։ Յուրաքանչյուր ուսանող, բացի իր մասնագիտությունը ձեռք բերելուց, ինքը առաջին հերթին տվյալ պետության քաղաքացի է, եւ երբ որ մենք արդեն կոնկրետացնում ենք կրթության բովանդակությունը, ցան մեջ քաղաքացիականությունը, սա արդեն թիրախ է, սա արդեն նշանակում է, որ որակապես այլ մակարդակի վրա գիտակից քաղաքացիներ ենք մենք պատրաստելու։ Երկու շաբթից շաբաթ համալսարանի ուսանողներն ու համայնքի երիտասարդները կենտրոնում կմասնակցեն տարբեր միջոցառումների, դասընթացների ու հանդիպում քննարկումների, կօգտվեն կենտրոնի տեխնիկական հնարավորություններից, նաև գրադարանից։ Աշխատանքները կհամակարգեն համալսարանում վճարովի հիմունքներով սովորող երկու ուսանող, որոնց ուսման բարձը կհատուցվի հոնորարի միջոցով։ Եթե ուսանողը որևէ ձեղ չստանում է համալսարանի կողմից, ինքը համալսարանը վերադարձնում է որևէ կամավորական աշխատանք, այսինքն դա համանգային ծառայություն է, այսպես անգլերենից եթե թարգմանում ենք, համանգային ծառայություն է, եւ համանգային ծառայության մեջ կա նաեւ աշխատելով սովորել գաղափարը։ Հիմա մենք փորձում ենք այդ մշակույթը ներկայացնել եւ ներդնել մեր գործընկեր բուհերում։ Վանաձորի քաղաքացիական կրթության կենտրոնը 7-րդն է հանրապետությունում, որ ստեղծվել է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորմամբ իրականացվող քաղաքացիական կրթություն եւ մասնակցություն հնգամյա ծրագրով։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, Լուրերի համար։